Շնորհակալություն, ես ուզում եմ խոսել ձեր սիրած թեմայից, թալանից։ Պատերազմի օրերին մեր Սփյուռքի մեր հայրենակիցները բազմաթիվ հանգանակություններ էին կատարում, այդպիսով փորձելով ամենքերպ օգնել մեր բանակին, մեր զինվորներին, և գումարներ էին փոխանցում Հայաստան համահայկական հիմնադրամին։ Սակայն, ինչպես հետո պարզվեց, ավելի քան 100 միլիոն դոլար համահայկական հիմնադրամից փոխանցվեց պետական բյուջե, դա արվեց հիմնադրամի կանոնադրության կոպիտ խախտմամբ, և հանրությանը հաշվետվություն չներկայացվեց, թե ինչի վրա ծախսվեցին այդ գումարները։ Դուք մինչև հիմա, օրինակ, ձեր քաղաքական առաջնորդից հետաքրքրվել եք, թե ինչի վրա են ծախսվել այդ գումարները, ուր են գնացել, կամ եթե ընտրվեք հանձնաժողովի նախագահ, այդ հարցը հանձնաժողովում բարձրացնելու եք։ Ես ցավում եմ Տիկին Մանուկյան, որ դուք տեղյակ չեք հանձնաժողովի գործառույթների մասին, իրականում սա իհարկե ցավալի է, բայց թալանը ըստ էության ոչ թե մեր սիրած թեման է, այլ այն մարդկանց սիրած թեման է, ովքեր տարբեր դրվագներով այմա քրեական գործերով անցնում են, իսկ ինչ վերաբերվում է հիմնադրամին, գիտեք, ձեր խմբակցությունում կան մարդիկ, որոնք, որ հուսով եմ, ձեզ կհուշեն, որ այդ թեման պետք չէ շահարկել, նախ առաջին հերթին, որովհետև հասկանում են ինչի մասին է խոսքը, երկրորդը ձեր ուժի ղեկավարների մեջ կարծեմ կան մարդիկ, ովքեր նաև հիմնադրամի հոգաբարձուների խորհրդում են, եթե չեմ սխալվում, նրանք նույնպես կարող են այդ հարցերին ձեզ ամբողջական և խորը պատասխան տալ, բայց ուզում եմ նշել, որ ազգային ժողովի պատգամավորները չպետք է վնասեն Հայաստանի Հանրապետությանը և չպետք է վնասեն Հայաստանի Հանրապետության կայացած ինստիտուտներին, այդ թվում Հայաստան համահայկական հիմնադրամին, և ես այո այդ հարցի բովանդակային պատասխանը ունեմ, բայց հասկանալի պատճառներով չեմ կարող հնչեցնել դա։ Արձագանք Պապոյան, ամբողջ հարցը հենց նրանում է, որ հիմնադրամի խորհրդի անդամների հետ ընդհանրապես չեն խորհրդակցել, նրանց չեն հարցրել, ընդհանրապես կարծիք չեն հարցրել, թե այդ գումարները փոխանցեն, չփոխանցեն և այլն, սա մեկ։ Երկրորդ հերթին թալանը հենց ձեր սիրած թեման է, որովհետև այդ թեման շարկելով եք դուք փաստորեն նաև քվեստացել ձեր ընտրողներից, և երրորդ հերթին, եթե անուններից եք խոսում, ապա ես նաև մեջբերեմ ձեր խմբակցության պատգամավորների անուններ, օրինակ Էդուարդ Աղաջանյան, Անդրանիկ Քոչարյան, Հակոբ Արշակյան, Հայկ Սարգսյան, նրանց անուններն էլ շրջանառվում են հենց այդ հիմնադրամի հետ կապված 11, ես հիմա ավելի կոնկրետ ասեմ, 11 միլիոն դոլարի հետ կապված, որ ըստ համացանցում արկատեղեկությունների պարզապես անհետացել է, այսինքն այդ գումարները կանխիկացվել են, սակայն ինչի համար, որ կանխիկացվել էր, այդ ապրանքները այդպես էլ չեն գնվել։ Դուք տեղեկություն ունեք, որտեղ է անհետացել այդ 11 միլիոն դոլարը, և ինչ կապ ունեն ձեր թիմի պատգամավորները դրա հետ։ Նախ ես կխնդրեի անպատասխանատու հայտարարություններ այս դահլիճից չհնչեցնել, դրանք դեղին մամուլից վերսած միգուցե օրինակ, չգիտեմ, ինչ-որ եսիմինչ օր այդպիսի կայքեր կան, որտեղ նման ինֆորմացիաներ են հաճախ հնչեցվում, ես կխնդրեի նման զազրախոսությունները այստեղ չեն չեսնեն, եթե կա ինչ-որ փաստեր, իրավապահ մարմինները թող ուսումնասիրեն, որովհետև ըստ էության ինչ-որ դուք ասում եք, հանցագործության մասին հաղորդում է, տարեք ներկայացրեք, սա մեկ, և երկրորդը հիմնադրամի մասին տրվել է բավականաչափ պարզաբանում, և ըստ էության այն մարդիկ անգամ, որոնք որ պարզաբանում են ժամանակին պահանջել, ըստ էության հիմնադրամի կողմից արված պարզաբանումներից հետո այլևս այդ թեման չեն շարունակել, որովհետև իրենք ևս հասկացել են, որ այնտեղ չկա որևէ խնդիր։